Pashinyan-ի Facebook-յան, չէ Facebook-յան, չէ, ինչ մասով է ասել։ Հարցազրույցի ժամանակ երկու թեմայի մասով խիստ վտանգավոր հայտարարություններ արել, մեկ հայ-թուրքական հարաբերությունների հետ կապված եւ երկրորդը Արցախի հետ կապված։ Այդ թուրքականի մասով ինչ է ասում Նիկոլ Փաշինյանը, որ Հայաստանի նկատի ունենալով երրորդ հանրապետության որևէ իշխանություն երբեք կասկածի տակ չի դրել արտասահմանները կամ Թուրքիայի տարածքային ամբողջականությունը։ Սա կարելի է վերագրել որպես չիմացության դրսևորում եւ համբուտություն այդ շրջանակներում, բայց եթե սա կանխամտածված հայտարարություն է, որը գնահատում ենք որպես ուղված հայ ժողովրդի եւ հայոց պետականության դեմ, ապա առնվազն Նիկոլ Փաշինյանը առերևույթ պետական հանցագործության, պետական դավաճանության հերթական դրսևորումն է թույլ տալիս։ Ուզում եմ հիշեցնել, որ 2011 թվականին դեռևս հայոց ցեղասպանության 100-երորդ տարելիցի նվիրված միջոցառումների վերաբերյալ պետական հանձնաժողով է ստեղծված։ Պետական, որի մեջ ներգրաված էր հանձնաժողովի նախագահ, հանրապետության նախագահներ, ներգրաված էր վարչապետ, ազգային ժողովի նախագահ, բոլոր վարչական պաշտոնատար անձին, ամենայն հայոց կաթողիկոսը, Մեցիտան Կիլիկիոյ կաթողիկոսը եւ մեր Սփյուռքյան համասփյուռքյան բոլոր կառույցների ներկայացուցիչները, եւ որ ընդունել էր հռչակագիր Հայաստանի Հանրապետության անունից։ Պետական հանձնաժողովը հաստատել է այդ հռչակագիրը, եւ որտեղ սևով սպիտակի վրա գրված է. Արտահայտում է Հայաստանի եւ հայ ժողովրդի միասնական կամքը հայոց ցեղասպանության փաստի համաշխարհային ճանաչման հասնելու եւ ցեղասպանության հետևանքների հաղթահարման հարցում, ինչի համար մշակում է իրավական բաժների թղթածրար, դիտելով այն անհատական համայնքային եւ համազգային իրավունքների օրինական շահերի վերականգնման գործընթացի մեկնարկ։ Ավելին, այս հրճակագրում պետական հանձնաժողովը հանրապետության նախագահի գլխավորությամբ արժևորում է նաեւ իրավարար վճիռը, Սևրի դաշնագիրը։ Այլ կերպ ասած, պետական մակարդակով պահանջատիրությունը ձևակերպված է։ Հայ դատի օրակարգը, օրակարգի կարևոր տարերից մեկը սա է։ Եվ երբ որ Նիկոլ Փաշինյանը ասում է, որ Հայաստանի որևէ իշխանություն այդպիսի բան չի արել եւ փորձում է տեղափոխել պայքարը Սփյուռքի դաշտ միայն, ուզում եմ իրեն հիշեցնել նաեւ անկախության հռչակագիրը, ուզում եմ իրեն հիշեցնել նաեւ Սահմանադրական դատարանի համապատասխան որոշումը եւ ասել, որ սա Հայաստանի գործող իշխանության տեսակետն է, Հայաստանի տեսակետն է արտահայտում, սա առերևույթ, նորից եմ կրկնում, հերթական ծանր հանցագործության փաստն արձանագրում։ Երկրորդ մասով Արցախի թեմայով, կարծում եմ Տիկեն Խամբուրյանը հիմա կանրադառնա, շատ վտանգավոր ձևակերպման ներքո մոռանում է ամենայն հավանականությամբ գերագույն խորհրդի ընդունած բանաձևը։